Այն մարդիկ, ովքեր ամսի 7-ին քվեարկելու են Փաշինյանի օգտին, իրանք вообще խաբար են, որ Փաշինյանը 25 թվականի հունվարին Շվեյցարիայում հայ համայնքի հանդիպման ժամանակ կասկածի տակ դրեց ցեղասպանության փաստը, ասելով մենք պետք է հասկանանք ինչ է տեղի ունեցել ու ինչու է տեղի ունեցել, հեսա նայեք։ Մեր ինքնության ամենակարևոր մենք հայոց ցեղասպանության պատմությանն էլ պետք է վերադառնանք, պետք է հասկանանք լավ ինչ է տեղի ունեցել եւ ինչու է տեղի ունեցել։ Այդ նշանակումը ինքը առաջ է դանում Թուրքիայի նարատիվները, Թուրքիան էլ ասում պետք է բացենք արխիվ, վերանայենք, թե խիա տեղի ունեցել ինչ ա եղել, որտեղ մեզ են մեղավոր իրանք անելու իրանց արխիվներով։ Հիմա Փաշինյանն այդ ամեն ինչը ուզում մեր մեջ մտցնի։ Հետո ասում է մենք պետք է հասկանանք, թե էդի չերեզ ումով ենք մենք այդ ձև ենք ալե, ոնց ա եղել, որ էդի մենք այդ ձև ենք ալե։ Այսինքն ուզում է ասի, որ մեզ ինչ որ, չգիտեմ, ինչ որ պետություն սխալ է մեզ յանի բացադրել, նկատի ունենալով երևի, որ կարող ցեղասպանություն չի եղել, մեզ պրոստը այդ ձև համոզել են։ Եվ ինչպես ենք մենք դա ընկալել, ում միջոցով ենք ընկալել։ Հետո ասում է բանա, խի մինչև 1939 թվականը ցեղասպանություն չի եղել, այդ տերմինը հետո է հայտնվել, բայց մեր ցեղասպանությունը եղել է 15 թվին։ Այսինքն ինքը կամ անգրագետ է, կամ դիտման բա այտենց ասում, չիմանալով, որ 1939 թվից հետո Լեմքինի ինստիտուտը հիմնվեց, որտեղ իրանք այդ նոր տերմինը շրջանառության մեջ արան ու պրիզնատ եկան, որ 1915-ի կատարված ցեղասպանությունը եվրեյներին հոլոկոստն է նույնպես։ Ու Փաշինյանը նույնիսկ այդ բանով է խոսում, որ խի են վախտերով մինչև 39 թիվը ցեղասպանություն չէին ասում, յանի հետո սկսեցին ասել։ Այսինքն ուզում է կաթասնի, որ вообще կարող է եւ ոչ մի ցեղասպանություն չի եղել, էդի հետո մեր մեջ մտցրել են, որ ցեղասպանություն է եղել։ Ոնց է որ 1939 թվին հայոց ցեղասպանության օրակարգ չի եղել եւ ոնց է որ 1950 թվին հայոց ցեղասպանության օրակարգ հայտնվել է։ Ոնց է եղել, ես մենք պետք է հասկանանք, թե չպետք է հասկանանք։ Այս թեմաների հետ պետք է հարաբերվենք, թե չպետք է հարաբերվենք։ Մենք մեր ինքնությունը կառավարում ենք, թե մենք մեր ինքնությունը չենք կառավարում։ Ու դուք այսքան բանը լսում հասկանում եք, ուզում եք ամսի 7-ին քվեարկեք իր օգտին, ով ցեղասպանությունը դնում է հարցականի տակ, կասկածի տակ, դուք հասկանում եք, որ աջակցում եք այն մարդուն, ով թուրքական նարատիվներ առաջ տանում։